Պարոն վարչապետ, մարտակը պատրաստ եմ ընկնելու մարտական խնդիրները կատարելու։ Մարտակիր անտար փոխգնդապետ Կիրակոսյան։ Դուք կանգնած եք լինելու ձեր երեխաների, ձեր հարազատների, ձեր կանանց, ձեր ծնողների, ձեր շեմի և ձեր օջախի պաշտպանության դիրքերում։ Այնտեղ, որտեղ դուք գնալու եք, դուք հնարավոր է ձեր շուրջը նայելով ոչ մի ծանոթ ծառ և ոչ մի ծանոթ թուփ չտեսնեք, բայց իրականում դուք կանգնած եք լինելու ձեր երեխաների ննջարանների դռների առաջ, ձեր սեփական ննջարանների դռների առաջ, ձեր երեխաների դպրոցների առաջ, որովհետև դուք գնում եք այնտեղ հայրենիքը պաշտպանելու, որպեսզի կարիք չլինի ձեր հայրենիքը պաշտպանել։ Պատերազմի 20-րդ օրը վարչապետ Փաշինյանը որոշել էր հանդիպել առաջնագից ուղևորվող պահեստազորայիններին, որոնք ոգևորությամբ լսում էին Փաշինյանի ճառը։ Իրարամերժ տեղեկություններ կան այն մասին, թե այս տղաներից քանիսը վերադարձավ պատերազմից։ Զինծառայությունից խուսափած Գերագույն հրամանատարի ելույթում կա ուշագրավ հատված ապրիլյան պատերազմին իր մասնակցության վերաբերյալ։ 2016 թվականի գարնանը ես կանգնած եմ, եղել այն ճիշտ այն տեղում, որտեղ դուք եք կանգնած։ 2016 թվականին, երբ որ ես որոշում եմ կայացրել, որ որպես կամավոր պետք է մեկնեմ հայրենիքը պաշտպանելու, դա տեղի է ունեցել ընդամենը պահի ակնթարթի տակ։ Երբ առավոտյան արթնացել եմ և տեսել եմ իմ դեռևս մի տարին չբոլորած դստերը քնած և ես ասել եմ, որ ես պիտի գնամ նրա խաղաղ քունը պաշտպանելու և եթե պետք լինի, ես պետք է զոհվեմ հանուն հայրենիքի, որպեսզի իմ երեխան, իմ հարևանի երեխան, իմ ընկերոջ երեխան, իմ եղբոր երեխան ապրեն և հաղթեն։ Նիկոլ Փաշինյանը զինվորների առաջ պարզապես ստում էր, որովհետև նա իր ջոկատով ապրիլյան պատերազմին մասնակցելու համար գնաց մայիս ամսին, պատերազմն ավարտվելուց 1.5 ամիս անց, այնպես որ իր օրինակը բոլորովին չի կարող ոգևորիչ լինել։ Հայոց մեր քաշտեղաներ, հայոց մեր քաշտեղաներ, հայ բանակի զինվորներ, հայ բանակի զինվորներ, հայրենիքի պաշտպաններ, հայրենիքի պաշտպաններ, ազատության մարտիկներ, ազատության մարտիկներ, ձեր կեցվածքով քաջարի, ձեր կեցվածքով քաջարի, դուք ցույց տվիք աշխարհին, դուք ցույց տվիք աշխարհին, որ երկիրը հայրենի, որ երկիրը հայրենի, մենք ոսոխին չենք զիջի, մենք ոսոխին չենք զիջի։ Մինչ երկրի ղեկավարը տաքուկ տեղից ճոռոմ խոսում էր, իրական կռիվը Արցախի դիրքերում էր։ Արդեն հայտարարություններից էլ ակնհայտ էր, որ թշնամին որքան հնարավոր է մխրճվում է և ավելի բարելավում իր դիրքերը, օգտագործում ողջ սպառազինությունը, օգտվում իր բարեկամ Թուրքիայի աջակցությունից։ Մեր կողմից տարածված հաղորդագրություններում կարող ենք տեսնել, որ հայկական կողմը դիմագրավում, հետ է շպրտում, սակայն մինչ օրս հայտնի չէ, թե դա քանի կյանքի գնով ու ամենից կարևորը, որ նպատակի համար էր արվում։ Թուրքիայի ներգրավումը Արցախյան երրորդ պատերազմին պարզ էր հենց առաջին օրերին։ Արդեն 20-րդ օրը կառավարությունը բերեց նախագիծ թուրքական ապրանքների արգելքի մասին, մինչ օրս Հայաստանում էլ արգելված է թուրքական ապրանքների ներկրումը, սակայն պետք է նշենք, որ երկրում ու պետական ապարատում առկա բարձի թողի վիճակը նաև արտացոլվում է այստեղ։ Հայաստանցի սպառողին շարունակ վաճառվում է թուրքական ապրանք։
Սահմանին ծանր մարտերին զուգահեռ Փաշինյանը միջազգային տարբեր լրատվամիջոցների հարցազրույցներ էր տալիս, ինչ որ թեզեր առաջ քաշում, սակայն աշխարհը առավել քան երբևէ անտարբեր էր։ Արտգործնախարարությունն այդ օրը հորդորեց միջազգային հանրությանը հասցեական կոչեր հնչեցնել։ Փաշինյանի այդ օրվա հարցազրույցներից առանձնացրել ենք 7 շրջաններ հանձնելու վերաբերյալ միտքը։ Néanmoins, Monsieur le Premier ministre, les indépendantistes arméniens, en plus du Haut-Karabakh, contrôlent depuis longtemps déjà 7 autres cantons azerbaïdjanais. C'est comme une zone tampon vidée de sa population. Est-ce que vous seriez prêt à rendre ces 7 autres cantons pour obtenir un règlement politique sur le Haut-Karabakh? Vous savez, je suis le Premier ministre de la République d'Arménie et non pas du Haut-Karabakh. Et il est très important que le potentiel des décisions du gouvernement du Haut-Karabakh soit discuté avec les décideurs élus du Haut-Karabakh et pas avec moi. En ce qui concerne la question territoriale, ce que je voudrais constater, c'est que les partis arméniens ont été prêts à des compromis et en 2011, lors du processus, dans le cadre du processus de Kazan, la partie arménienne était prête à signer un document. Ce document, pour une simple raison qu'il y avait une certaine procédure prévue par laquelle le Haut-Karabakh aurait pu réaliser Փաստորեն ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը որերորդ անգամ ասում է, թե իրավունք չունի որոշել Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների փոխարեն, բայց նոյեմբերի 10-ի խայտառակ կապիտուլյացիոն փաստաթղթով հայության, Արցախահայության փոխարեն Նիկոլ Փաշինյանը գաղտնի եւ միանձնյա որոշեց հայրենիքը նվիրաբերել թշնամուն։ Չմոռանանք այդ օրերին հաղթանակի, իսկ այսօր պարտության մարմնավորումներից մեկին Արծրուն Հովհաննիսյանին, որը շարունակում էր նույն ոգով պնդել, թե հաղթում ենք, հաղթելու ենք։ Խնդրում ներկայացնենք իրավիճակը հադրուտում, քանի որ վերջին ժամանակների հետևանքով մարդկանց ուժում անհանգստություններ կան։ Հարգելներս, այս անհանգստությունների համար առանձին տեղամասերի իրավիճակը չեմ ուզում ներկայացնեմ։ Ես ձեզ բոլորիդ խնդրել եմ, աղաչել եմ, քանիցս բացատրել եմ, որ առանձին ուղղություններում, եթե մեր զորքերը նահանջում են, եթե մեր զորքերը աչ ու ձախ են քաշվում, վերախմբավորում են անում, պետք չի այդ առանձին ուղղությունների վրա այդպես ֆիքսվել, առանձին իրավիճակներ պարզաբանել։ Մեր զորքերը հերոսական ու շատ ծանր պայքար են մղում, իրոք շատ ծանր, երբեմն դա չի երևում, բայց իրոք մարտերը շատ ծանր են։ Մեր դեմ կանգնած է շատ ուժեղ թշնամի, որին հեշտ չի հաղթելը, բայց պիտի հաղթենք ու հաղթելու ենք, ես վստահ եմ դրանում։ Առանձին իրավիճակը չի փոխվել հադրութում, ասեմ ձեզ, վերջին 2-3 օրերի ընթացքում իրավիճակը որպես կանոն նույնն է։ Փաստորեն հադրութի մասին Արծրուն Հովհաննիսյանը շարունակում էր պնդել, թե փոփոխություն չկա, իսկ Ադրբեջանը նոր կադրեր տեղադրեց գրաված հադրութից։ Քարտեզով իրական պատկերն է, որտեղ հստակ երևում է թշնամու տեղակայումը հադրութում։ Պատերազմի 20-րդ օրը թշնամին նաև հրապարակեց Մարտունու շրջանից գրաված գյուղերից մեկի տեսանյութը։ Իսկ Ալիևը հայտարարեց ևս 3 գյուղի գրավման մասին։